Դանիել Բուլուդը Նյու Յորքի թերևս լավագույն խոհարարներից է, ով ունի 7 ռեստորան Մանհեթենում, ունի Ջեյմս Բիրդի 6 մրցանակ և խոհարարական բազմաթիվ այլ պարգևներ, սակայն այսօր նա իր հմտությունները պետք է փոխանցի մեկ ուրիշի։ Դա կարող է լինել 18-ամյա Միմի Չենը, որը Բոկյուզ դորի խոհարարական մրցույթի մասնակիցների թվում է։ Բոսկ դորը խոհարարության համաշխարային առաջնություն է, որի մասնակից 60 երկրներից միայն 24-ը կանցնեն եզրափակիչ փուլ։ Այն անցկացվում է 2 տարին մեկ անգամ Ֆրանսիայի Լիոն քաղաքում։ Չենը եզրափակիչ փուլ անցած ամերիկյան թիմը ներկայացնող մասնակիցների թվում է։ Կյանքում մեկ անգամ տրվող այս հնարավորությունը նա ստացել է հայտնի խոհարարներ Դանիել Բուլուդի, Թոմաս Քելլերի և Ժերոմ Բոկյուզի հիմնած մենթոր կազմակերպության շնորհիվ։ Մենք դրամաշնորներ ենք հատկացնում երիտասարդ խոհարարներին, որպեսզի նրանք հնարավորություն ունենան ակադեմիական արձակուրդ վերցնել և տարբեր երկրներում փորձել իրենց ուժերը։ Մեր նպատակն է օգնել նոր սերնդին մեզնից ավելի համուտ խոհարարներ դառնալ։ Դժվար է պատկերացնել Նյու Յորքի խոհարարական արվեստի ինստիտուտում վերջերս հավաքված այս խոհարարներից ավելի համուտ որևէ մեկի։ Այդուհանդերձ չէ, որ խոհարարական բարձունքներին տանող ուղին սկսվում է երիտասարդ տարիքից։ Ես 17 տարեկանում եմ ընդունվել խոհարարական դպրոց։ Այդ գործում լավագույն արդյունքի հասնելու համար հարկավոր է անձնվիրություն, բայց շատ կարևոր է գտնել ճիշտ խոհարար և աշխատել նրա հետ։ Բրենդան Սկոտը ընդամենը 20 տարեկան է, սակայն արդեն մեծ ծրագրեր ունի։ Ես ցանկանում եմ խոհարար դառնալ, մասնակցել Բոսկ մրցույթին, բացել իմ սեփական ռեստորանը։ Ռեստորանների ազգային ընկերակցության կանխատեսումներով ռեստորանային արդյունաբերության վաճառքի ծավալը ընթացիկ տարում կհասնի 720 միլիարդ դոլարի։ Այս պարագայում նորաթուղ խոհարարների համար մասնագիտական ուղղորդումը էական դեր է խաղում։ Կան ռեստորաններ, որտեղ պարզապես անհնար է ինքնուրույն մուտք գործել։ Մենք բացահայտում ենք շնորհալի երիտասարդների հնարավորություն տալով նրանց դրսևորել իրենց ներուժը։ Այդպիսի հնարավորություն է ստացել Միմի Չենը, որը երիտասարդ խոհարարների կոմմիս մրցույթի հաղթող է ճանաչվել։ Ով գիտի, գուցե դա ոչ միայն Միմի, այլև խոհարարական աշխարհի հաղթանակը լինի։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։